Ողջույն սիրելիներս, շարունակում ենք դասապատրաստման աշխատանքները։ Մաթեմատիկայից շարունակում ենք ուսումնասիրել 11-ից 20 թվերը։ Այսօր աշխատելու ենք H57-ի առաջադրանքների շուրջ։ Սկզբում վերհիշում ենք 11-ից 20 թվերը, ուղիղ հաշվարկ ենք կատարում, հետո հետ հաշվարկ ենք կատարում և կատարում ենք առաջադրանք 1-ը։ Նայում ենք թվային շարքին և ասում ենք, փորձենք կռահել, թե որ թվերն են համապատասխանում այս շուրջ տված քարտերին, այսինքն շուրջ տված են քարտերից որոշ մասը, պիտի գտնենք, որ թվերն են քարտի հակառակ կողմում։ Դրա համար երեխաներին առաջարկում ենք ուշադրություն դարձնել առաջին և վերջին թվին։ Նայում են, առաջինը 11 է, վերջինը 20, նշանակում է թվերը պիտի դասավորված լինեն աճման կարգով։ Նայում են, 11-ի հաջորդ թիվը 12-ն է, ուրեմն շուրջ տված է 12-ը։ 12-ի հաջորդ թիվը 13-ն է։ 15-ի հաջորդ թիվը 16-ն է։ 16-ից հետո գալիս է 17-ը, 18-ը, 19-ը և 20-ը աշտեն ունենք։ Նորից երեխաները կարդում են 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20։ Հաջորդ շարքում նայում ենք, առաջին թիվը 20-ն է, վերջինը 11-ը։ Թվերը փոքրանում են, այսինքն դասավորված են նվազման կարգով։ Հետ հաշվարկ ենք կատարելու 20, 20-ի նախորդը 19-ն է, 19-ի նախորդը 18-ն է, 18-ի նախորդը 17-ն է, 16-ի նախորդը 15-ն է, 15-ի նախորդը 14-ը, 14-ի նախորդը 13-ը և 13-ի նախորդը 12-ը, 11-ն աշտեն ունենք։ Այս թվային շարքը կարող են լրացնել նաև երեխաները։ Հետո կատարում ենք նաև շղթայաձև վարժությունը, շարունակելով մեկը մյուսին կատարում ենք գործողությունները։ 8-ից հանած 7 հավասար է 1-ի։ 1-ին գումարած 9 հավասար է 10-ի։ 10-ին գումարած 4 հավասար է 14-ի, 14-ից հանած 4 հավասար է 10-ի, 10-ից հանած 5 հավասար է 5-ի, 5-ին գումարած 2 հավասար է 7-ի, 7-ին գումարած 3 հավասար է 10-ի, 10-ին գումարած 2 հավասար է 12-ի։ Գրավոր կատարում ենք առաջադրանք 2-ը, երեխաներին ցույց ենք տալիս նկարում պատկերված 1 տասնյակ 1 միավորը, որի 1 միավորի վրա գծված է, և առաջարկում ենք նայել արտահայտությանը, 11-ից հանած ինչ-որ մի թիվ հավասար է 10-ի, այսինքն 1 տասնյակ 1 միավորից ինչ պիտի հանենք, որ մնա միայն 1 տասնյակը։ Նկարով էլ երեխաները տեսնում են, որ պետք է հանենք 1 միավորը, 11-ից հանած 1 հավասար է 10-ի, 12-ից հանած 2 հավասար է 10-ի, բոլորի պատասխանը տասնյակն է, կլոր տասնյակ է մնում, նշանակում է պիտի հանել միավորը։ 1 տասնյակ 3 միավորից հանենք 3 միավորը, կմնա 1 տասնյակը։ 1 տասնյակ 4 միավորից հանենք 4 միավորը, կմնա 1 տասնյակը։ 1 տասնյակ 5 միավորից հանենք 5 միավորը, կմնա նորից 1 տասնյակը։ 1 տասնյակ 6 միավորից հանենք 6 միավորը, կմնա 1 տասնյակը։ 17-ից եթե հանենք 7 միավորը, կմնա 10-ը։ 18-ից հանենք 8, կմնա 10-ը։ 19-ից հանած 9 հավասար է 10-ի և 20-ից ինչ պիտի հանենք, որ 10-ը մնա, 20-ը 2 տասնյակ է, 2 տասնյակից որքան հանենք, որ մնա 1 տասնյակ, 1 տասնյակ, իսկ 1 տասնյակը 10 թիվն է։ Հետո կատարում ենք առաջադրանք 4-ը, վերականգնում են հավասարությունը, դնելու են գումարման հանման գործողություն և համապատասխան բանալի թվերը։ Ուշադրություն ենք դարձնում, որպեսզի հասկանանք։ Նայում ենք, առաջի թիվը 8 է, պատասխանը 10-ը։ Նշանակում է այստեղ պիտի լինի գումարման գործողություն, թիվը պիտի մեծանա։ 8-ին գումարած գտնում ենք երկրորդ գումարելին, 0 եթե տեղադրենք 8-ին գումարած 0 հավասար չէ 10-ի, 8-ին գումարած 1 հավասար չէ 10-ին,
8-ին գումարած 2 հավասար է 10-ի։ Հաջորդը 1-ից պիտի ստանանք 10-ը, նորից պիտի գումարենք։ 1-ին գումարած 0 հավասար չէ 10-ի, 1-ին գումարած 1 հավասար չէ 10-ի, փնտրելով, հեշտով փորձարկելով երեխաները հասնում են 9-ին։ 1-ին գումարած 9 հավասար է 10-ի։ 7-ից ստանալու ենք 2, թիվը փոքրանալու է, նշանակում է պետք է կատարենք հանման գործողություն։ 7-ը կազմված է 2-ից և ոչ թվից, 5-ից, տեղադրում ենք 5-ը։ 6-ից պիտի ստանանք 6, այստեղ կարելի է թե գումարում կատարել, թե հանում, պարզապես անպայման պետք է լինի հաջորդ թիվը 0-ն, որովհետև թվին 0 գումարելիս ստանում ենք նույն թիվը, թվից 0 հանելիս նորից ստանում ենք նույն թիվը։ 7-ից պիտի ստանանք 0, թիվը փոքրանում է և նույնքանով է փոքրանում, այսինքն մեր որոնելի թիվը 7-ն է, 7-ից հանած 7 հավասար է 0-ի։ Եվ հաջորդը 6-ից պիտի ստանանք 7, թիվը մեծացել է, կատարելու ենք գումարման գործողություն և 6-ին որքան պիտի ավելացնենք, որ ստանանք 7, 1 պիտի ավելացնենք, 6-ին գումարած 1 հավասար է 7-ի։ Եվ վերջինը լուծում ենք խնդիր համար 3-ը։ Վերհիշում ենք խնդրի բաղադրիչները։ Խնդրի բաղադրիչներն են պայմանը, պահանջը, լուծումը, պատասխանը։ Տիգրանենց դասարանում սովորում է 18 աշակերտ։ Նրանցից 8-ը տղաներ են, քանի աղջիկ է սովորում այդ դասարանում։ Պատմում ենք խնդիրը, որ դասարանում կա 18 աշակերտ, նրանցից 8 տղաներ են, իսկ մնացածը աղջիկներ, քանի աղջիկ է սովորում տվյալ դասարանում։ Բանալի բառերն են տղա և աղջիկ։ Դասարանում սովորում է 8 տղա, աղջիկները չգիտենք քանիսն են, աղջիկ բառը կրճատ ենք գրում, աղջիկները չգիտենք քանիսն են, հարցական աղջիկ, բայց գիտենք, որ դասարանում սովորում է ընդամենը 18 աշակերտ։ Քանի որ հայտնի էր ընդամենի գիծը մենք դրեցինք կապույտով, թիվը գրեցինք կապույտով։ Դասարանում սովորում է 18 աշակերտ, որից 8-ը տղաներ են։ Սա խնդրի պայմանն է։ Քանի աղջիկ է սովորում դասարանում, սա խնդրի պահանջն է։ Պայմանն ունենք, պահանջն ունենք, հիմա գրում ենք լուծումը։ Կարելի է կոնկրետ աշակերտներով կազմակերպել խաղի նման և ցույց տալ։ Դասարանի 18 աշակերտների հրավիրել, որոնցից 8 տղաներ են, մնացածը աղջիկներ, և առաջարկել երեխաներին ասել. տեսեք, 8 տղաներ են, մնացածը աղջիկներ։ Ինչպես իմանանք, քանիսն են աղջիկ, երեխաները իհարկե սկզբում միանգամից կսկսեն հաշվել աղջիկներին, իսկ ասենք եթե թաքցրել ենք մենք աղջիկներին, դուք չեք տեսնում դեմքերը, քանի երեխա է, ինչ պիտի անենք, ուրեմն ամբողջից, ամբողջ դասարանից, 18-ից տղաներին հանենք դուրս։ Հանած 8 կմնան միայն աղջիկները, 18-ը կազմված է 1 տասնյակից և 8 միավորից, եթե 18-ից 8-ը հանենք, կմնա 10-ը, ուրեմն աղջիկները 10-ն են։ Լուծումն ունենք, մնաց գրելու պատասխանը։ Պատասխան 10 աղջիկ։ Այսօր էլ այսքանը, կհանդիպենք հաջորդ դասին։